Շատ տպավորված ենք, ուրախ ենք, հպարտ ենք։ Եկել ենք, որ ապագա զինվորները տեսնեն, ծանոթանան, սիրեն իրանց հայրենիքը, հպարտանան բանակի ուժով և մեզ բոլորիս խաղաղ ու կապույտ երկինք եմ ցանկանում։ Թող այս զինտեխնիկան մենակ սենց շքերթների համար լինի։ Անկեղծ չէի սպասում, որ այս կարգի մեծ միջոցառում կարող լիներ Հայաստանի Հանրապետության մեջ։ Իմ ամուսինը նույնպես ծառայում է Վազգեն Սարգսյանի ակադեմիայում ու այս քայլերթին մասնակցում էր, այն որ տպավորությունը շատ մեծ էր։ Շնորհակալություն եմ հայտնում մեր Հայաստանի Հանրապետության վարչապետին Նիկոլ Փաշինյանին, նախարարության Սուրեն Պապիկյանին, կեցցեն իրանք, կեցցե Հայաստանի Հանրապետության անկախությունը, կեցցեն մեր նահատակները, որոնց շնորհիվ մենք ունենք այս բանակը, այս զորքը, շնորհակալություն բոլորին։ Հավանիր տեսանյութը և բաժանորդագրվիր նորությունները բաց չթողնելու համար։